Ձեթով պիրաժկի չսիրողներ, հավաքվեք, այս վիդեոն ձեր համար է։ Շատ համով է, էս կեսն էլ քեզ, արի գնանք իրար հետ պատրաստենք, հաստատ դուրդ կգա։ Մեկ թեյի գդալ մանրաղ, մեկ թեյի գդալ շաքարավազ, մեկ ճաշի գդալ ձիթապտղի ձեթ, 300 մլ գոլջուր, 500 գրամ ալյուր, մեկ թեյի գդալ խմորիչ։ Ոնց եմ սիրում այս ձենը։ Հունցում ենք 10-ից 15 րոպե։ 5 րոպե հունցելուց հետո ավելացնում ենք մեկ ճաշի գդալ ձիթապտղի ձեթ, նորից 5 րոպե հունցում ենք։ Ստանում ենք այ սենց բոմբ, ձեռքերին չկպնող խմոր։ Ինչքան։ Սննդի փաթեթավորման թաղանթով փակում ենք բերանը, թողնում ենք 30 րոպեից 1 ժամ հասունանա։ Կարտոֆիլը մեջտեղից կիսում ենք, որ շուտ եփվի։ Կարտոֆիլի վրա ավելացնում ենք կարագ, մի քիչ ձիթապտղի ձեթ, աղ ըստ ճաշակի, սև աղացած պղպեղ ըստ ճաշակի, համեմ, սեղանին լցնում ենք ձեթ։ Մենակ հոտը արդեն ամեն ինչ արժի։ Խմորը բաժանում ենք 80 գրամից, գնդում ենք, ծածկում, թողում ենք հասունանա։ Ձեռի օգնությամբ տափակացնում ու երկարացնում ենք մեր պիրաժկիները։ Շարում ենք յուղաթղթի վրա, վրան քսում ենք ձու, դնում ենք ջեռոտ 250 աստիճան 10-ից 15 րոպե։